ԵՖՄ-ի հայկական ծառայության նորությունների թողարկումն է, խոսափողի մոտն են Աթիրա Իսրաֆիլը և Սաբինա Բայրամը։ Բաքվում մեկնարկել է Բաքվի նախաձեռնող խմբի և Բոնեյրայում մարդու իրավունքների և փոփոխությունների շարժման համատեղ կազմակերպությամբ միջազգային կոնֆերանսը, նվիրված Նիդերլանդների գաղութատիրության տակ գտնվող Բոնեյրա կղզուն։ Կոնֆերանսում կքննարկվեն Նիդերլանդների կողմից ստրկացված Բոնեյրայի ժողովրդի գաղութատիրությունից ազատվելու պայքարը, ինչպես նաև խնդիրը միջազգային կազմակերպությունների օրակարգ բերելու ուղղությամբ կատարված աշխատանքները, միջազգային իրավական հնարավորությունները։ Միջոցառում անցկացվում է Բոնեյրայի ժողովրդի ապագա պատմության համար շատ կարևոր իրադարձության նախորեին։ Միջոցառումից մի քանի շաբաթ անց նախատեսվում է մի շարք պետությունների կողմից ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ներկայացնել բանաձևի նախագիծ՝ Բոնեյրայի կղզին վերագրանցելու ՄԱԿ-ի ապակառուցման ենթակա տարածքների ցանկում։ Ընթացիկ համաժողովի հիմնական նպատակներից է այդ բանաձևի համար միջազգային հանրության աջակցությունը ստանալը։ Երևանի արձագանքը Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի գերակողմ պայմանավորվածությունների կատարման մասին հայտարարությանը խոսում է այն մասին, որ Հայաստանը փորձում է սեփական սխալների և ռազմավարական սխալ հաշվարկների համար մեղքը պարտել Ռուսաստանի վրա։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Մենք տեսանք Հայաստանի արտգործնախարարության նման արձագանքը Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի արտահայտությանը։ Դա պաշտոնական Երևանի գծի հերթական օրինակն է սեփական սխալների և ռազմավարական սխալ հաշվարկների համար մեղքը պարտել ուրիշներ վրա, մասնավորապես այս դեպքում Ռուսաստանի վրա։ Ճեպազրույցում պարզաբանել է դիվանագետը։ Զախարովան նշել է, որ Երևանը սաբոտաժի ենթարկելով երակող պայմանավորվածությունները հերթական անգամ գործում է արևմուտքի թելադրանքով։ Նրա խոսքով Հայաստանը այսպիսով բաց է թողնում ոչ միայն տրանսպորտային կապեր հաստատելու հնարավորությունը, իշխան սեփական տնտեսության, այլև նպաստելու տարածաշրջանում իրավիճակի կարգավորմանը։ Հայաստանում Բելարուսի դեսպանատան առջև տեղի ունեցած ակցիան վկայում է այն մասին, որ հայերը գտնվում են ինքնիշխանության կորստի և ժողովրդագրական աղետի ճանապարհին։ Ինչպես հաղորդում է Բելտան, այս մասին ՕՆԹ հեռուստալիքին տված մեկնաբանությունում հայտարարել է Բելարուսի ազգային ժողովի ներկայացուցիչների պալատի պատգամավոր Բելարուս կուսակցության նախագահ Օլեգ Ռոմանովը։ Սա պարտությունաբերականացման ճանապարհ է, սա ինքնիշխանության կորստի ճանապարհ է, սա ժողովրդագրական աղետի ճանապարհ է, քանի որ ստեղծված պայմաններում հայ հասարակությունը հեռանում է, իսկ Հայաստանը կորցնում է իր ժողովրդագրական ներուժը, ընդգծել է նա։ Տաշկենտում մեկնարկել է ուզբեկ-ադրբիջանական գործարար համաժողովը։ Բացման առողջությանը ելույթ են ունեցել Ադրբիջանի տնտեսության նախարար Միքայել Ջապարովը և Ուզբեկստանի ներդրումների արդյունաբերության և առևտրի նախարար Լազիզ Կուդրատովը։ Երկօրյա ֆորումում Ադրբիջանը ներկայացնում են 67 ընկերություններ և մոտ 10 պետական կազմակերպություններ։ Համաժողովի շրջանակներում նաև ադրբիջանական արտադրանքի տնտեսության հիմնական ուղղությունները քայլ դեպի համատեղ բարգավաճում ցուցահանդես կկազմակերպվի։ Ֆորումի նպատակն է ամրապնդել տնտեսական կապերը երկու երկրների միջև, զարգացնել համագործակցությունը, ներդրումներ ներգրավել և համատեղ նախագծեր իրականացնել։ Ամանում ավարտված մինչև 17 տարեկաների աշխարհի առաջնությունում երկու ադրբեջանցի ըմբիշները ոսկե մեդալներ են նվաճել, աշխարհի գավաթի խաղարկության հաղթողներ են դարձել Թուրան Դաշտեմիրովը և Այխան Ջավադովը։ Եզրափակիչ հանդիպումներում Դաշտեմիրովը հաղթել է ռուստանցի Գուտման Գալբայևին, իսկ Ջավադովը վրացի Վախթանգ Լոլլային։ Նշենք, որ ավելի վաղ մրցույթի բրոնզե մեդալակիր էր դարձել Ամրահ Ամրահովը։ Դուք լսեցիք CBC-FM-ի նորությունների թողարկումը։ Հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Ապշերոնի թերակղզում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին Հարաբերյան, օդ
Մարտի Ջերմաստիճանը, գիշերը կլինիկ 21-26, ցերեկը 32-37 աստիճանակություն։ Ադրբեջանի շրջաններում գտնվի հիմնականում առանց ստեղումների եղանակ։ Քամին Արավելյան, Օթի Ջերմաստիճանը, գիշերը կլինիկ 20-25, ցերեկը 32-37, լերտերում գիշերը 13-17, ցերեկը 20-25 աստիճանակություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 23-30, Աղդամում, Ֆիզուլիում 32-33, Ջաբրայելում, Զանգելանում, Կուբատլիում 30-32, Լաչինում և Քելբեջարում 21-22 աստիճանակություն։ Արուրիերկու ու յոթ FM